Շնորհակալություն մեծարգո նախագահ, Տիկին նախարար, այս տարի կամավոր ատեստավորման գործընթացը էլեկտրոնային եղանակով իրականացվեց, ինձ հետաքրքիր է այս ընթացքում, գործընթացի մեկնարկի ընթացքում արդյոք մենք արձանագրել ենք խնդիրներ տեխնիկական առաջացել են, թե ոչ, սահուն է եղել այս մեկնարկը, թե ոչ, և արդյոք որպես պիլոտ դիտարկում ենք հետագայում ամբողջ գործընթացը վերածել էլեկտրոնային եղանակի, շնորհակալ։ Շնորհակալություն, Տիկին Ազարյան, ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը մեկնարկել ենք 2021 թվականից, առաջին տարին դա իրականացվել է փորձնական կարգով և հասանելի է եղել միայն կոնկրետ առարկաների և կոնկրետ դասարաններում դասավանդող ուսուցիչներին և 2023-ին առաջին անգամն էր, որ բոլոր առարկաների, բոլոր դասարաններում դասավանդող ուսուցիչները ունեցան հնարավորություն մասնակցելու ատեստավորմանը և ինչպես նշեցիք 2024-ին արդեն ատեստավորումը կազմակերպեցինք էլեկտրոնային եղանակով, որևէ լուրջ տեխնիկական խնդիրներ չենք ունեցել, 1-2 կենտրոնում ունեցել ենք առանձին հարցեր կապված ինտերնետ կապի հետ կամ որոշակի այլ տեխնիկական հարցերի հետ, որոնք կարգավորել ենք, սակայն ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ էլեկտրոնային եղանակով կամավոր ատեստավորման գործընթացը հաջողությամբ իրականացվեց և նաև ցույց տվեց, որ դա շատ ավելի դյուրին է դարձնում ուսուցիչների համար մասնակցությունը, նախկինում իրենք ստիպված էին լինում բավականին երկար ժամանակ տրամադրել իրենց լուծած առաջադրանքները, այնուհետև թղթային տարբերակով պատասխանների ձևաթղթում գրանցելուն, շուրջ կես ժամ հատկացնում էին դրան կամ գուցե ավել և նաև տեխնիկական վրիպակներ էին թույլ տալիս, ուրեմն այդ նշումները անելու ժամանակ, ինչը նույնպես իր ազդեցություններ ունենում արդյունքի վրա։ Այս պահին կա հնարավորություն, որ իրենք տեղում պատասխանում են հարցերին և հենց տեղում վերջում իմանում են իրենց արդյունքը, իհարկե հետո ավելի ուշ օրվա վերջում նաև մանրամասն տեսնում են իրենց սխալ և ճիշտ նշած պատասխանները ու բողոքարկման հնարավորություն են ստանում և պետք է ասեմ, որ մենք հիմա նաև շրջանառում ենք կամավոր ատեստավորման կարգի փոփոխությունը, որով նաև լրամշակում ենք որոշակի ընթացակարգեր, որպեսզի դա լինի ավելի արդյունավետ և այդ իմաստով նաև ժամանակի իմաստով ուսուցիչներին ավելի մեծ հնարավորություններ ընձեռի, մանրամասն հավաքագրել ենք, թե ինչ դիտարկումներ ունեն էլեկտրոնային համակարգի ավելի ընթեռնելի և դյուրին դարձնելու տեսանկյունից, չնայած ասեմ, որ դա շատ հեշտ համակարգ է և այդտեղ որևէ բարդություն չկա և մենք մինչև ատեստավորումը նաև թեստային տարբերակն էինք հասանելի դարձրել ուսուցիչներին, որպեսզի մինչև ատեստավորման գալը իրենք կարողանան փորձարկել և նոր այդ օրը արդեն ծանոթ համակարգով աշխատեն։ Ինչ վերաբերում է արդյունքներին, պետք է ասեմ, որ մեր ուսուցչական համակազմի արդեն 20%-ը կամավոր ատեստավորման արդյունքներով բարձրացված վարձատրություն է ստանում։ Երեկ վարչապետը իր ելույթի ժամանակ հնչեցրեց, որ այսօր ուրեմն վարձատրության բարձրացման արդյունքում 595,000 դրամ և նաև դրա մոտակայքում վարձատրություն ստացող ուսուցիչներ ունենք և ընդհանուր առմամբ վարձատրության համակարգը էապես բարելավել է, այս տարի կարծում եմ, որ կունենանք շատ ավելի մեծ մասնակցություն և վստահ եմ, որ մեր ուսուցիչները բոլորն էլ կկարողանան այս համակարգի շահառու դառնալ, շնորհակալություն։